Օտֆրիդ Պրոյսլեր Փոքրիկ ջրվոքին եւ ուրիշ հեքիաթներ Գրաբատը Հին ջրաղացի լեգենդ Երկրորդ տարի Տարվա վերջը Գիշերային տառապանքը վերջացավ Այժմ աշխատում էին ցերեկը իսկ ցերեկը դա այնքան էլ դժվար չէր Երեկոները զբաղվում էին ով ինչով ուզում էր։ Մեկը շրթարմոն էր նվագում, մեկը հեքիաթ պատմում, մեկը գթալ սարքում։ Ամեն ինչ առաջվա նման էր։ Ափերի միջի բշտիկները չորանում էին, ուսերի հարված մասերը լավանում էին, հիմա ավելի հաջող էին սովորում։ Այն ինչ վարպետը ուրբաթ օրերը կարդում էր կորակտորից, կրկնում էին առանց կմկմալու։ Միայն յուրոն էր առաջվան պես կմկմում ամեն մի բառն արտասանելիս, բայց նրան չես կարող փոխել։ Մի անգամ վարպետը պետարին ու կրաբատին ուղարկեց Հոյերս Վերդաու, մի տակառիկ աղ և ուրիշ մթերքներ բերելու։ Ջրաղացպանը ենթավարպետներին երբեք միայնակ բաց չէր թողնում ջրաղացից, հազվադեպ երկու անգամ։ Երևի դրա համար նա իր պատճառներն ուներ կամ ինչ-որ կանոնադրության էր հետևում։ Սայլին աշխետ ձիեր լծեցին և մութուլուսին ճամփա ընկան։ Կուլել բրուխի վրա մարախու էր կանգնած, բայց հենց անտառից դուրս եկան, արևը ծագեց և մշուշը ցրվեց։ Ահա և Շվարցկոլմը։ Գրաբատը անընդհատ հույս ուներ, որ կտեսնի երկչուհուն։ Մինչ գնում էին գյուղի երկարությամբ, նա շարունակ չորս կողմն էր նայում։ Իզուր, ջրհորի կողքին կանգնած աղջիկների մեջ նա չկար, և գյուղի ծայրի մյուս ջրհորի մոտ էլ չէր երևում։ Գրաբատը տխրեց, որքան վաղուց չէր տեսել նրան, զատկի գիշերից, գուցե վերադարձին բախտը կբերի, բայց իմիջ այլոց ավելի լավ է հույսեր չկապել, այդ դեպքում չես էլ հիասթափվի։ Կեսօրին մի տակառիկ աղով և ուրիշ բեռով վերադառնում էին տուն, և այստեղ նրա ցանկությունը կատարվեց։ Աղջիկը կանգնած էր ջրհորից ոչ հեռու, շրջապատված կչկչացող հավերով, ձեռքին կերով լցված զամբյուղն էր։ Ջու, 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 ծորենի հատիկները թափվում են, հավերը կարդ-կարդում են։ Գրաբատը նրան ճանաչեց առաջին հայացքից, հազիվ նկատելի գլխով արեց, որպես ողջույնի նշան, այնպես որ պետարը չնկատի։ Երկչույն նույնպես պատասխանեց թռուցիկ բարյացկամ գլխի շարժումով, ինչպես ողջունում են օտարներին։ Հիմա նրա հավերը, որոնց կերակրում էր, անցորդներից ավելի կարևոր էին։ Մեծ հրա շիկավուն ակաղաղը ծորենի հատիկները կծում էր հենց աղջկա ոտքերի մոտ։ Գրաբատը նախանձեց այդ ակաղաղին։ Ահ, երանի տեղներս փոխեինք։ Այդ տարի աշունը չեր շտապում, բայց ահա և նա, սառը, գորշ, մռայլ ու անձրևային, սակայն հիմա որքան անհրաժեշտ էին տաք օրերը, որպեսի ավելի շատ տորֆ բերեին ձմեռվա համար։ Հենց որ թեկուզ կես օր անձրև չէր լինում, իսկույն լծում էին սայլը։ Մնացած ժամանակ նանց էին կացնում ջրաղացում, սարայում, ամբարում, ախորում։ Ամեն մեկն էլ ուրախ էր լինում աշխատանք գտնել ծածկի տակ, միայն թե չթրջվի անձրևից։ Վիտկոն գարնանից սկսած շատ էր բոյովացել, բայց առաջվա նման տաշեղի պես նիհար էր։ «Պետք է գլխին աղյուս դնենք, թե չէ ամբողջը բոյի վրա կգնա»,» մի անգամ կատակեց Անդրուշը։ Իսկ Ստաշկոն առաջարկեց նրան գիրացնել, թե չէ ոնց որ բանջարանոցի խրտվիլակ լինի։ Տղան հասունացել էր և արդեն շիկավուն աղբամազ էր հայտնվել կզակի և վերևի շրթունքի վրա։ Անձամբ նրան դա բոլորովին չէր հետաքրքրում,
բայց այ կրաբատը աննկատելի դիտում էր նրան։ Ուրեմն ահա թե ինչպես է մարդը մի տարում հասունանում 3 տարով։ Այդ տարի բավականին ուշ եկավ առաջին ձյունը։ Իսկ տղաներին նորից էլի համակեց տարօրինակ անհանգստություն։ Ամեն ինչ նրանց ջղայնացնում էր։ Դատարկ բաներից վեճեր էին բորբոքվում։ Օր չէր լինում, որ մեկն ու մեկը բռունցքներով չհարցակվեր մյուսի վրա։ Կրաբատը հիշեց անցյալ տարվա խոսակցությունը տոնդայի հետ։ Միթե տղաներն այս անգամ էլ վատ բան են զգում։ Առաջվանից ավելի հաճախ էր նա հանում տոնդայի դանակը և նայում բերանին։ Այն մաքուր էր ու փայլուն։ Կարծես թե նա, Կրաբատը, վտանգի մեջ չէր, բայց չէ որ վաղը կարող է ամեն ինչ փոխվել։ Նախա ամանորյա առավոտը, ամբողջ գիշեր ձյուն տեղաց։ Երբ Կրաբատը գնաց ջրաղացի մոտ լվացվելու, նա ձյան վրա թարմ հետքեր տեսավ։ Հետքերը ջրաղացից տանում էին դեպի անտառ, դեպի Կուլդելբրուխ։ Իսկ ում հետքն է։ Եվ այդ ժամանակ նրան հանդիպեց Միխալը, ձեռքին քլունգ ու թիակ։ Նա անտառից էր վերադառնում, քայլում էր մեջքը ծռած, ոտքերը հազիվ քաշտալով։ Ինչ էր այնտեղ փորել։ Կրաբատն ուզում էր նրա հետ խոսել, բայց նա խուսափելով ընդամենը գլխով արեց։ Առանց խոսքի նրանք հասկացան իրար։ Միխալին ասես փոխել էին։ Նա պարփակվել, առանձնացել էր բոլորից, նույնիսկ Մերտենից։ Ասես պատը նրան բաժանել էր մարդկանցից։ Վարպետն անհետացել էր հենց առավոտից։ Մոտենում էր ամանորյա գիշերը։ Ենթավարպետները բարձրացան վերև, պարկեցին քնելու։ Կրաբատը, թեև որոշել էր արթուն մնալ, քնեց, ինչպես նաև մնացած բոլորը։ Մոտավորապես կես գիշերին արթնացավ, սկսեց ականջ դնել։ Դղրդոց, հետո լռություն։ Կրաբատը վերմակը քաշեց գլխին։ Նա միայն մի բան էր ուզում՝ մեռնել։ Առավոտյան նոր տարուն նրանք գտան Միխալին։ Նա պարկած էր խցիկի առաստաղից, հատակին ընկած գերանի տակ։ Ենթավարպետները նրան տարան ծառաների սենյակը, հրաժեշտ տվին։ Կեսօրից հետո տարան Պուստոշ։